Իսկական մեր հայկական տանձն է։ Շատ լավն է։ Տեղական չի, սա Բելգիայից է բերված, մեզ տանու տանձն է։ Բավականին թանկ վճարեցի, բայց արժեր հաստատ։ Գցես հլը։ Հաստատ։ Կպատմեմ ես, ինչի համարը չի գտնում։ Չինարենում տանձը կիսվել, արտահայտությունը հնչում է որպես բաժանվել։ Լավ, բանը եկավ ծիրանի, մուրաբայով, խոզի միսը ֆարշ արած չի, բայց պելմենի նման ինչ-որ բարակ խմորով է պատված, կրախմալով։ Ջրով ու կրախմալով։ Ոնց որ խմոր լինի, բայց Կրախմալն ու ջուրն է իրար։ Տեսա Թամար ասում է կրախմալով են անում, տեսել ա ոնց են սարքում։ Ծիրանի մուրաբայի մեջ է։ Չինաստանում սիրահար զույգերը ամուսիններ լինեն, թե ընկերուհիներ լինեն։ Չինաստանում զույգերը ամուսինները կամ ընկերուհի տանձ ընդհանրապես չեն կիսվում իրար հետ, քանի որ տանձ կիսել չինարեն լեզվում համահունչ է նույն չինարեն լեզվի մեջ մեկ այլ արտահայտության, որը բաժանումն է։ Այսինքն կիսել տանձ հնչում է, ոնց որ հնչում է բաժանվելը։ Դրա համար այստեղ ընդունված չի տանձ կիսել սիրահար զույգերին։ Դրա համար Թամարը չընդունեց իմ առաջարկած տանձը։ Եթե հանկարծ տենց հարաբերություն ունենաք չինացիների հետ, երբեք տանձ չկիսվեք։ Իսկ եթե ձեր հետ չինացին տանձ կիսվի, ուրեմն ինչ-որ բան է ուզում հուշի։ 3 իր, որոնք Չինաստանում խստիվ արգելվում է նվիրել չինացիներին, տեղացիներին։ Պատմեմ ինչ իրեր են ու մանրամասն ձեզ բացատրեմ, թե ինչի չեն նվիրում այդ իրերը իրար Չինաստանում։ Առաջինը դա ժամացույցն է։ Խոսքը այս ժամացույցի մասին չէ, այլ խոսքը այն պատի մեջ ժամացույցների մասին կամ փոքր երբ որ դնում եք միտեղ։ Ժամացույցները Չինաստանում իրար չեն նվիրում, հեսա բացատրեմ ձեզ ինչու։ Ժամացույցը չինարեն այդ ժամացույցների մասին է խոսքը։ Կոչվում է ճոն, համահունչ է մահ բառին, ճոն, նաև մահ։ Երբ որ մենք Հայաստանում ասում ենք հանձնել հողին, այստեղ Չինաստանում ասում են տալ կրակին, ոնց որ սոնճոն է կոչվում այդ արտահայտությունը։ Դրա համար երբ որ մարդ մեկին նվիրում է ժամացույց, դա նշանակում է, որ դու իրեն հիշացնում ես մահվան մասին ու դու ցանկանում ես, որ ինքը շուտ հանձնվի կրակին։ Դրա համար դրա հետ կապված մեծ սնահավատություն կա։ Ընդհանրապես Չինաստանում սնահավատությանը շատ մեծ ուշադրություն են դարձնում ու նամանավանդ այդ լեզվաբանական համահունչ բառերին շատ մեծ ուշադրություն են դարձնում։ Հաջորդ իրը, որը Չինաստանում չի կարելի նվիրել, պատմեմ ձեզ, դա կոնկրետ տեսակի ծաղիկներ կան, քրիզանտեմաները։ Քրիզանտեմա այստեղ սգո արարողություններին, երբ մարդը մահանում է, քրիզանտեմաներ են տանում։ Դրա համար քրիզանտեմա ընդհանրապես ընդունված չի նվիրել։ Ոնց որ մեր մոտ մեխակներն են, այստեղ քրիզանտեմաներն են։ Մեր մոտ էլ հնարավոր է ինչ-որ մեկին մեխակ նվիրես։ Նախկինում ես հիշում եմ, մեխակները նորմալ էր իրար նվիրել լավ առիթներով, բայց հիմա այդքան տարածված չի։ Նույնն էլ այստեղ քրիզանտեմաները հնարավոր է նվիրել, հնարավոր է մեծ փունջի մեջ քրիզանտեմա հայտնվի, բայց ավելի շատ կարևոր է, որ հանկարծ այդ քրիզանտեմաները կամ ընդհանրապես յուրաքանչյուր ծաղիկը չլինի սպիտակ կամ դեղին, որովհետև դրանք սգո գույներն են այստեղ։ Ծաղիկներ քրիզանտեմաներ չեք նվիրում, եթե հանկարծ փնջի մեջ կա քրիզանտեմա, խնդիր չկա, սպիտակ կամ դեղին չլինի։ Քանակին մենք երբ որ ուշադրություն ենք դարձնում, որ զույգ չլինի, այստեղ դա կապ չունի ընդհանրապես, այստեղ ավելի մեծ կապ ունի, որ հանկարծ ծաղիկների թվի մեջ 4 չլինի, այսինքն 4 հատ չլինի կամ 14 հատ չլինի կամ 40 ինչ որ թիվ չլինի, քանի որ 4-ը նույնպես չինարեն լեզվում համահունչ է մահ բառի հետ։ Ս 4 նաև մահանան կամ մահ։ Այստեղ անգամ շենքեր կան, մեր շենքը այդպես չի, ձեզ ցույց կտայի, բայց Չինաստանում շատ տեղերում շենքեր կան, որոնց կառուցողները շատ ավելի սնահավատ են, քան մյուսները, ու այդ շենքերի մեջ 4-րդ հարկ չկա, 4-րդ հարկը չի լինում։ Նստում ես վերելակ, այդ 4-րդ հարկի կոճակը, սեղմակը չկա։ Մեր մոտ ոնց է 13 համարն էինք, չէ, ինչ որտեղ խուսափում ունենալ,
Այստեղ 4-ն է, 4 համարով ասենք հեռախոսահամարները շատ ավելի էժան են, մեքենայի համար լինի կամ ինչ 4 համարը աշխատում են խուսափել չվերցնել, բայց դրան ի հակառակ մեր մոտ 6-ը չեն սիրում, այստեղ Չինաստանում 6-ը սիրում են, որտեվ 6 լյո բառը, լյո համահունչա լավի հետ, լյո, այստեղ լյո 3 անգամ sense նշանա, սա նաև 6-ն է ի դեպ, լյո եթե անում են, դա նշանակում է, որ լավ է ամեն ինչ։ Երրորդ իրը որ Չինաստանում աշխատեք խուսափել նվիրելուց, ընդհանրապես կրելուց նաև աշխատեք խուսափել, դա կանաչ գլխարկն է։ Կանաչ հագուստն էլ չի ողջունվում, բայց կանաչ հագուստը այդքան մեծ ուշադրություն չի գրավում, ինչքան կանաչ գլխարկը։ Նամանավանդ տղամարդկանց հագին։ Ուրեմն կանաչ գլխարկի մասին ես պատմել եմ իմ ալիքում։ Այստեղ քանի որ թեմային համապատասխաներ մի անգամ էլ կհիշացնեմ, կանաչ գլխարկը ժողովուրդ ջան, այստեղ հագնում են մարդիկ, ում ամուսինը կամ կինը հավատարիմ չէ։ Դա պատմության 5 տարիից եկած չինական ավանդույթ է, երբ կայսրը պատժել է մարմնավաճառությամբ զբաղվող կանանց բարեկամներին, պատժել են կամ առանձնացրել են կանաչ հագուստներ կրելով, այսինքն իրենց պարտադրել են կանաչ հագուստ կրել։ Կանաչ հագուստը տարիների ընթացքում ձևափոխվել դառել է կանաչ գլխարկ։ Լու մաուձը այդ կանաչ գլխարկ իրենք խոսափում են հագնելուց։ Մենք այս 6 տարվա մեջ 1 թե 2 անգամ տեսել ենք մի տղամարդու հագին։ Դե երևի ոչ բոլորն են այդ ավանդույթներին հետևում։ Հնարավոր է։ Եթե հանկարծ Չինաստանում լինեք կամ չինացիների շրջապատում լինեք ու ճաշկերույթի մասնակցեք, չինական փայտիկներից հավանաբար կօգտվեք, հաց ուտելուց անպայման կարևոր մի բան կա, ուշադրություն դարձրեք, ձեր չոպստիկները աշխատեք ուտելիքի մեջ չթողնեք։ Նամանավանդ այս վիճակում ընդհանրապես բրնձի մեջ են ասում, բայց յուրաքանչյուր ուտելիքն էլ հաշվում է, այս վիճակում չտնեք, ես մի չոպստիկս էլ թարս էի բռնեն, այ վերջը, այս վիճակում չդնեք, որտեվ սա թաղման արարողության ավանդույթներից մեկն է, փայտիկները, սենց են դնում։ Դե մենք էլ ավանդույթներ ունենք, իրանց ավանդույթներից էլ դա է, որ չոպստիկները տենց են դնում։ Ու եթե դուք ռեստորանում կամ ինչ-որ հյուր գնալուց չոպստիկները այդ դիրքով դնեք, դա նշանակում է դուք տանտիրոջ մահ եք ցանկանում, այնպես որ մի արեք դա։ Որոշ տեղեր կա, որ անգամ այս վիճակում չեն դնում չոպստիկները, այսպես, քանի որ այդ դագաղի փայտերով են, էլի դագաղնա, փայտերն են, ինչ էլ թեմա եմ, չէ, բռնել ռեստորանը։ Այդ փայտերից բռնել տարել են, այս վիճակն է եղել։ Ուրիշ մի բան էլ ասեմ, դա երևի ավելի շատ տարածված է, բայց այս մեկը որ հիմա ասեմ, տարածված չի։ Չոպստիկներով ընդհանրապես ամանը, այս խորը ամանները, իրանք երբեք այսպես մի չեն տեղաշարժում, էլի։ Սենց տանեն բերեն, չի կարելի չոպստիկներով դա անել։ Դա նույնպես այդ փայտերի, այդ դագաղի տեղաշարժելու հետ է կապված։ Մի բան ասեմ, մենք դե չենք ուշադրություն չենք դարձնում, բայց դրա մասին գիտեմ, մենք հիմա ըստ չինական էտիկետի սխալ ենք նստել։ Նախ մինչև ասեմ ինչ ենք սխալ նստել, մի հատ սեղանը նկարի, այս սեղանը տեսնում եք կլոր է, չէ՞, մեր սեղանների նման քառակուսի չի, ընդհանրապես Չինաստանում ճաշկերույթի, հացկերույթի սեղանները ընդունված է կլոր լինեն։ Ասեմ ինչու։ Որպեսզի չառանձնացվի, որ ինչ-որ մեկը ավելի գլխավոր է, մեր մոտ ոնց տանտերը լինի, թե կոլեկտիվի, ասենք, չգիտեմ, շեֆն է, գլխավորն ով է, ինքը միշտ նստում է սեղանի գլխին, մնացածը կողքերը եւ այլն, այնտեղ հերթականություն կա։ Չինաստանում, չէ, Չինաստանում կլոր են դնում, որ իբր բոլորս հավասար ենք, բայց զավեշտալին նա է, որ դրա հետ մեկտեղ նաեւ ունեն էտիկետով կանոն, որ պետք է գլխավորը, թե ընտանիքա, թե ասենք ինչ-որ կոլեկտիվ աշխատանքային, կոլեկտիվի շեֆը ինքը պետք է նստի դեմքով դեպի դուռը։ Այսինքն հիմա աղջիկս Միլանա նստել դեմքով դեպի դուռը, հիմա ինքն է գլխավոր ընտանիքի, դե մենք չենք հետևում, բայց Միլ հələ այն կողքը որ նես թաքուն նկարես, այն մի կողմն էլ մարդ կա տենում ես, ընդ էլ զույգ են նստած, տղամարդու կին են նստած, չի երևում, դուռը այն կողմում է, ինքը նստում է դեմքով դեպի դուռը, ինչի համար է դառնում, որ մատուցողը մտնելուց տեսնի ով է, իմանա ով է ու իր հետ գործ ունենա, ինքը կպատվիրի, ինքը կասի ինչ անել եւ այլն։ Արժանի չես դու,
Սրա հետ կապված շատ հետաքրքիր մի լեգենդա նման պատմություն կա, բայց իրական պատմական պատմություն է։ 1750 թե 850-ականներին Չինաստանում կայսր է եղել, ով սիրել է հելնի հասարակ մարդկանց մեջ շրջի։ Դե իհարկե ոչ որպես կայսր, այլ որպես հասարակ մարդ, հասարակ մարդու շորերով։ Բայց դե քանի որ կայսրը չի կարող ուղակի տենց դուրս գա, իր հետ միշտ անձնակազմն է եղել, թիկնապահներն են, ծառաներն են, այդ ելքերի ժամանակ, երբ որ հասարակ քաղաքացու նման դուրս է եկել, դեպքեր են եղել, երբ խաղացկերույթի, ճաշկերույթի ժամանակ ինքն է թեյը լցրել կամ ինքն է ուտելիքը լցրել։ Քանի որ ծառաները պարտավոր են տենց դեպքերում ծնկաչոք շնորհակալություն հայտնել, բայց որպեսզի չմատնեն իրենց կայսրին չեն կարողացել անել, սովորություն է դարձել երկու մատով այսպես կտացնել ու դա դարերի ընթացքում, այդ տարիների ընթացքում տենց մնացել է ու հիմա Չինաստանում ընդունված է հիմնականում դա թեյի արարողության ժամանակ է լինում։ Երբ որ ձեզ թեյ են լցնում, երկու անգամ սենց կտացնում եք, երկու մատը խորհրդանշում է երկու ոտքերը ծալած ու երկու անգամ կտացնում եք, ոնց որ գլուխն է խփում, շնորհակալություն ես հայտնում։ Եթե չեն անում, կարա դա անցալի որպես կոպտություն։ Ուտելիքի հետ կապված այս միջավայրում վերջի փաստը ասեմ չինական էտիկետի մասին։ Եթե ձուկ եք ուտում, ուտելուց չի կարելի ձուկը շրջել։ Այսինքն ձուկը դու կերար, այս մի կողմը վրայից միսը կերար, հետո սիրուն ձևով ողնաշարը հանում են փշերով ու տակի մսի մասն են սկսում ուտել։ Թեքել չի կարելի։ Ինչի հիմա բացատրեմ։ Հիմնականում հետևում են այս ավանդույթին ափամերձ տարածքներում, դե Չինաստանը երկար ափի գիծ ունի։ Այդ ափամերձ տարածքներում, որտեղ ձուկը ձկնորսությունն է տարածված, այդ տեղերում ընդունված չի ձուկը թեքել։ Չնայած ամբողջ Չինաստանով մեծամասնությունը մարդկանց հետևում է։ Բացատրեմ ինչու։ Եթե դու ձուկը թեքում ես, դա խորհրդանշում է ձկնորսական նավի թեքումը, անկումը, այսինքն եթե դու ձուկը թեքում ես, վատ կարմա ես փոխանցում այդ ձկնորսին, ով այդ նավակով գնում ձուկ ավորսում ձեր համար։ Շատ տեղերում անգամ ես լսել եմ, դե մենք ափամերձ չենք, բայց շատ տեղերում լսել եմ, որ կան հատուկ մարդիկ ռեստորաններում, ում կանչում են, իրեն գալիս են ձեր համար այդ ողնաշարը հանում են ձկան մեջից, երբ վերևի շերտը ուտում եք, իրան գալիս սիրուն շուշուտ հանում են, փշերը հանում են, շարունակում եք ուտել առանց ձուկը թեքելու։ Վերջում եմ մի քիչ չինական մարքեթինգի հմտություններից պատմեմ։ Այս կողմում ուշադիր նայեք, սա Չինաստանի չինական ամենահայտնի սրճանոցների ցանցի խանութն է, Luckin Coffee-ն է։ Ինքս անձամբ շատ եմ սիրում այս բրենդը, իրանց կոֆեն շատ լավն է։ Եթե իմ տեսանյութերը շուտվանից դիտում եք, պարտադիր տեսած կլինեք, որտեղ համարյա ամեն տեսանյութում հաճախում ենք, ցույց ենք տալի։ Իսկ հիմա այս կողմում նայեք, հենց իր կողքին մեկ այլ սրճանոց է, սա էլ Lucky Cup Coffee-ն է։ Նա Luckin Coffee-ն է, էսի Lucky Cup-ն է։ Գինը նայեք, էժան է, 5.9 է գրած։ Իրենց ամերիկանո սուրճը երևի այս կարգի սրճանոցներից ամենաէժաններից մեկն է, 5 յուանով կա, 5.9 տենց գրած է, բայց 5 յուանով էլ ունեն։ Իսկ իրենց ամենաէժան կոֆեները 14 յուան են։ Չնայած եթե դու իրանց մշտական հաճախորդն ես, այնտեղ զեղչերի համակարգ ունեն, որ կարող ես երբեմն 10 յուանով նաև գնես, բայց հիմա խոսքս դրա մասին չի։ Հիմա Հայաստանում ես պատկերացնում եմ ինչ դիսոնանս առաջացնում, երկու հատ սրճանոց կողքի իրար ոնց կարա տենց մրցակցություն լինի, չէ՞, մեր մոտ տենց բան հնարավոր չէր։ Բայց այստեղ Չինաստանում այդ ամեն ինչը սովորել են դրանից, անգամ դրանից օգուտ խաղել, բացատրեմ ոնց։ Մարդ այստեղ գտնվելուց, երբ որ դու այստեղ ես, այս տարածքում ես, դա հոգեբանական հնարք է, էլի, դու ոչ թե ընտրում ես կոֆե խմել թե չխմել, այլ դու ակամայից սկսում ես մտածել այն կոֆեն խմեմ, թե այն կոֆեն խմեմ։ Ու վերջում դու ոնց էլ լինի սուրճ ես խմում։ Դրա համար այն շանսերը, որ դու կօգտվես իրանց ծառայություններից, ավելի բարձրանում են։ Ու այստեղ մրցակցությունը աշխատում է ի օգուտ երկուսին։ Ու հարցը այստեղ այնա, թե դու կմտնես թանկ սուրճ կմպես, թե դու կմտնես մատչելի սուրճ կընտրես։ Դա էլ արդեն մարդու թե նախասիրությունից, թե արդեն հնարավորությունից է կախված։